Հայաստան, Երևան, հանրային հեռուստաընկերություն, բարի երեկո, մենք ազատ գոտում ենք։ Երկու շաբթի ցուրփած ճիշտ այս ժամին միանում եք առաջինին եւ շնորհակալություն, որ բաց չեք թողնում ազատ գոտու հաղորդումները եւ մենք ընտրում ենք յուրաքանչյուր անգամ հետաքրքիր թեմաներ եւ այսօր մի շատ հետաքրքիր թեմայի մասին ենք խոսելու։ Հայկական երաժշտությունը մշտապես կրել է արևելյան եւ արևմտյան ազդեցությունները։ Արևելյան ազդեցությունը սովորաբար համարում ենք ռաբիս, բայց արևմտյանն էլ հայկական չէ եւ իսկապես ո՞րն է ավելի մոտ հայերին եւ ո՞րն է մաքուր անաղարտ հայկական երաժշտությունը, ավելի կոնկրետ քաղաքային երաժշտությունը։ Եվ այսպես տարբերակելու համար ուզում եմ տաղավար հրավիրել մի երգչուհի, որին շատ սիրում եք եւ վերջերս դարձավ տարվա լավագույն ջազ երգչուհի, սիրված արտիստ Էմ Ասատյանին հրավիրում եմ ազատ գոտու տաղավար։ Բարի երեկո Էմմա, նախ շնորհավորում եմ մրցանակի կապակցությամբ, ինչպես ասում են, թող առաջինը լինի, վերջինը չլինի եւ նոր բարձունքներ։ Էմմա, ո՞ն է կոչում այդ քաղաքային երաժշտություն ասվածը, ես գիտեմ դու հիմնականում ջազ ոճի մեջ ես երգում եւ տարբերակելու համար նախ քաղաքային երաժշտության մասին քո տեսակետը։ Սիրում եմ կան երգեր, ստեղծագործություններ, քաղաքային երգեր, որոնք սիրում, քանի որ տատիկս էր միշտ ինձ համար երգում այդ երգերը, իմ մեջ կան այդպես երգեր դեր հաղորդման մեջ։ Կփորձեմ կատարել։ Այդ տատիկի սիրած ամենասիրելի երգը էմա, որը օրինակ երջանկության արցունքներ։ Երջանկության արցունքները միանգամից sense երջանկանանք հաղորդման սկզբում, եթե կարելի է։ Ծափարենք Էմ Ասատյանին տարվա լավագույն ջազ երգչուհուն։ Երջանկության արցունքները սիրովդ տուն ինձ տվեցի ու ինձ տալով ուրախ հույսեր։ Դու ինձ երջանիկ դարձրիր, կարդանման արևաշող, պարտերի բույրը ինձ տվիր, ու ինձ տալով ուրախ հույսեր, դու ինձ երջանիկ դարձրիր։ Ծափարենք Էմ Ասատյանին։ Էմա, ինչ ոճում էիք կատարում, ջազային մոտիվներով էր դա։ Երևի ջազային, ամեն դեպքում այն ինչ որ ես զգում եմ, այն ինչ որ իմ մեջ կա։ Եվ ինչ ես կարծում այսօրվա երաժշտությունը ինչ ազդեցություն է կրում այն ինչ որ ստեղծվում է այսօր։ Շատ տարբեր, ամեն ինչ։ Ամեն ինչ։ Շնորհակալություն եւ դեր կհասցնենք ձեզ հետ խոսել, հիմա սիրով ուզում եմ տաղավար հրավիրել Պողոս Եղիազարին դասական երգչին, ինչպես նաեւ Հասմիկ Թորոսյանին, Ալեքսանդր Սպենդարյանի անվան ազգային ակադեմիական թատրոնի մենեկչուհի եւ միջազգային եւ հանրապետական մրցույթների լապնեկին։ Հրավիրենք սիրով տաղավար։ Իդեպ նրանք նշանված են եւ ապագայում սպասվում է, որ հրաշալի նորաստեղ ընտանիքներ կառուցվելու։ Բարի երեկո ծափարենք մեր շատ սիրելի հյուրերին, ուրախ ենք տեսնելու ազատ գոտու տաղավարում եւ այսպես ո՞ն է քաղաքային երաժշտություն ասվածը։ Պողոս, սկսենք ձեզանից։ Քաղաքային երաժշտությունը այն երաժշտությունն է, որ իր մեջ հովանտագությամբ պարունակում է քաղաքի զարգերակը։ Եվ պարունակում է այդ ցերը, որ կա եւ քաղաքի հանդեպ եւ քաղաքի մեջ մարդկանց ապրած սերը։ Շնորհակալություն գունեղ էր նկարագրում Պողոսը։ Շնորհակալություն ծափարենք Պողոսին։ Հասմիկ, դուք ինչ կասեք։ Ես կուզենայի ասել, որ այսօր մենք քաղաքային երկ ասվածի մասին մի փոքր այլ կարծիք ունենք, քանի որ ցավոք սրտի մենք քաղաքային երկ ասելով այսօր հասկանում ենք ռաբիզ երաժշտություն, որը բոլորովին կապ չունի այն երաժշտության հետ, ինչը իրականում կոչված է քաղաքային երկ ասվածի ներքո։ Այսինքն մենք ունեցել ենք բավականին հարուստ եւ ունենք այժմ, ինչու ոչ, բավականին հարուստ քաղաքային երգարվեստ, եւ ես եթե թույլ տայեք, կուզենայի դրանցից մեկը նշել, օրինակ ակնա երգ ակնա օրորը, որը համարվում է ակնա գուսանական քաղաքային երգարվեստի նմուշ է, որը գրառել է Կոմիտասը։ Բարև կատարել ծափարենք Հասմիկ Թորոսյանի շատ երաժշտական եթերը այսօր սպասելու։
Հասմիկ Թորոսյան, դա քաղաքային երաժշտության դասական օրինակ։ Կոմիտասի գրառումն էր, բայց այսօր մենք քաղաքային երաժշտություն ասելով հասկանում ենք օրինակ Երևանի սիրուն աղջիկը, չէ՞։ Շատերս գոնե։ Այսինքն հասկանում ենք Խաղվերդյանական այդ ոճը, որը քաղաքային երաժշտություն է։ Իսկ այս երաժշտությունն էլ համարվում է, այո, քաղաքային երաժշտության մեջ է մտնում։ Ագնահորն է։ Իսկ որը գրառված է Կոմիտասի աշխատանքով, այսինքն այդ փրկը քաղաքային երգ ասելով մի պատկերացրեք, որ անպայման պետք է քաղաքի մեջ դա ստեղծված լինի։ Կարող է ինքը քաղաքի մասին լինի։ Ինքը ստեղծված լինի քաղաքի դուրս, բայց ինքը այդ փոխանցագությունը ունենա իր մեջ։ Լավ, այսօր մեր երաժշտությունը արևելյան ազդեցություն է գրում, թե արևմտյան։ Միանշանակ արևելյան հիմնականում, ցավոք չէ։ Շնորհակալություն, միանշանակ։ Շնորհակալություն ծափարենք մեր հյուրերին։ Եվ ո՞րն է պատճառը, որովհետև շատ է հերոստատիցով պրոպագանդվում այդ արևելյան երաժշտությունը ասվածը, կամ ինչու՞ մենք չենք կարողանում զտել ու մաքրել։ Գիտեք, մենք այս պահին զտելու կարիք չունենք։ Մեր փոխարեն դա արել է մեծ ընկոմիտասը եւ զտել է եւ մեծ ջանքերով, մեծ դժվարությամբ։ Մենք պարզապես պետք է մի փոքր հոգատար եւ ուրախ լինենք, ուղղակի շարունակենք այդ ավանդույթը։ Եվ այսօր կոնկրետ ես շատ դեմ եմ, երբ որ ասում են վերամշակենք ինչ որ բաներ ժամանակակից դարձնելու համար, որովհետեւ ամեն ինչ չէ, որ պետք է վերամշակել եւ ամեն մարդ չէ, որ իրավասու է դա անել։ Եթե նույնիսկ դու դա անում ես, դա պետք է անես այնքան ճաշակով եւ այնքան գրագետ լինես ինքդ եւ կրթված, որ դու վնաս չտաս տվյալ ստեղծագործությանը, որովհետեւ դարեր ի վեր դա մեզ հասել է շատ մեծ ջանքերի շնորհիվ։ Շնորհակալություն ծափարենք մեր հյուրերին նույնպես, եւ այսպես ուզում եմ սիրով տաղավար հրավիրել Ազատ Աբրահամյանի երգիծաբան քաղաքային երգչի բար օրինակներից մեկը մեզ մոտ Երևան քաղաքում ապրող հատկապես հերուստադիտողները նրանք ինչեն ծաղիկներ ստեղծագործությունից կարծեմ բար երեկո լսում եք քննարկումը ձեր դիտարկումն այս առիթով պարոն Աբրահամյան դիտարկումս իհարկե հարգարժան իմ գործընկերները խոսեցին եւ կատարեցին հանճարեղ մի մարդու մշակումները որի մասին ես ով եմ որ խոսեմ իսկ եթե խոսքը վերաբերում է քաղաքային երկին որպես այդպեսին այդ ոճը ըստիս ինչքան ես եմ տեղյակ 20-րդ դարի կեսերից է հիմ քարել Օկուջավա, Լագիչ, այնուհետև մեր հայրենակիցը Միրզոյան, որից հետո Վիսոցկի եւ այսպես տարածում է գտել եւ ոչ միայն խորթային տարածքում։ Յուրաքանչյուր ժողովուրդ իր ակունքներից ստացած ժառանգությունը ժամանակի հետ վերափոխում եւ դարձնում է, այսպես ճյուղավորում է, հա, տարբեր ոճերի մեջ։ Նայած թե այդ հատվածում հասարակությունը ինչպես է զգում երաժշտությունը ժամանակակից երաժշտությունը ինչպես է ընկալում եւս դրա հիմք են առնում հա այսպիսի ոճային ուղղություններ որից մեկն էլ քաղաքային ոճն է համարվում մեզանում թերևս երկու անուններ են Ռուբեն Հախվերդյան Արթուր Մեսյան երկու անուններ որ ավելի առավել հայտնի են սակայն ես նույնպես համարվում եմ այդ սերնդի ներկայացուցիչ մի փոքր ավելի ավակ են ինձանից ոմանները նշեցի բայց այն տարիներին բոլորս էլ այդ ոճի երկիչներ էինք չասեմ երկիչներ ես ինքս երկիչ երբևէ չեմ եղել ես հեղինակ կատարող եմ ինչպես Ռուբեն Հախվերդյան Արթուրը Մեսյան եւ մնացած բոլորը ոմանները ես նշեցի այդ թվում նաեւ մեր հանճարեղ հայրենակիցը ֆրանսահայ շանսոնյեն Շարլ Անզնավուրը եւ ոչ միայն Ժակ Բրել տարբեր մարդկանց անուններ կարող են նշել, ովքեր որ այդ ժամանակի նորամուծությունը, մոդեռն տեսակ որպես, հա, այսպես ասեմ, ոճային իմաստով։ Իսկ բնութագիրը երկերի հիմնականում իրականությունն է, այդ ժամանակահատվածի իրականությունը, տվյալ հասարակարգի, տվյալ հասարակության իրականությունը, եւ մի տեսակ յուրաքանչյուր ազգ յուրովի է ներկայացնում այդ երկերը։ Օրինակ, երկի մեջ Ռուբենը շատ անգամ օգտագործում է խելար բառը կամ տարբեր այլ, այսինքն մեր լեզվականի մեջ մտած ինչ որ էլեմենտներ տեղ են գտնում այդ ոճի երաժշտության մեջ։ Քաղաքային ֆոլկը, քաղաքային երգ ասված ըստ իս սա է, ես ավելի շատ դա անվանում եմ հեղինակային երգ։ Շնորհակալություն, ծափարեն պարոն Աբրահամյանի։ Պարոն Աբրահամյան, ձեր ծաղիկներ ստեղծագործությունը երբ գրեցիք եւ սովորաբար ասում եմ, որ քաղաքային երաժշտությունը այդ ասվածը, որը գրվում է, այնպիսի արագությամբ է տարածվում, որ չես էլ հասցնում նկատես, մեկ էլ տեսնում ես, որ այն այսօրվա լեզվով ասած հիթ է դարձել եւ հեռախոսների մեջ է մարդկաց, այնինչպես տարածվեց եւ ինչպես գրեցիք ծաղիկներ ստեղծագործությունը։ Ինչպես եւ Արտակ ջան, մյուս բոլոր երկերը դրանք երբեք չեն պլանավորվում։ Դրանք մեկ էլ ծնվում են։
ես միշտ դեմ եմ եղել այն հասկացողությանը, թողներեն ինձ, իմ բոլոր գործընկերները, ես չեմ հասկանում, հիմա խոստովանում եմ, ինչու չեմ հասկանում։ Երբ որ ասում են երկ եմ պատվիրել, ինչպես կարելի երկ պատվիրել, դա կոշկակարություն է, ներողություն, բնավ չքննադատելով և չփնովելով այդ մասնագիտությունը կոշկակարի։ Եթե դու գնում ես ստեղծագործողի մոտ, ասում ես ես ուզում եմ պատուանը բաց լինի, ես լաս դինեմ մեկնին, ասի սիրում եմ քեզ, դա կոշկակարություն չի, բա ինչ է։ Երկը ծնվում է ներքինից։ Իմ անցած ճանապարհի ընթացքում, այդ թվում նաև հայրս, բանաստեղծ Լևոն Աբրամյանը, ես ծնվել մեծացել եմ արվեստագետի ընտանիքում, ես տեսել եմ մեծանուն մարդկանց ստեղծագործողների և նրանցից փոխանցածն եմ այսօր ներկայացնում իմ հանդիսատեսին։ Այդ երգը ծնվել է շատ բարդ, 98 թվականի հունվարի 9-ին։ Իմ բոլոր երգերի տակ ես նշում եմ ժամկետները։ Ինչ-որ ազդեցության տակ եք, ես գիտեմ, որ… Ազդեցության տակ, իհարկե։ Գիտեմ, որ շատ հետաքրքիր պատմություն ունի ծաղիկներ։ Նախապատմությունները, Արտակ ջան, թույլ տվեք, որևէ երգիս նախապատմությունը երբեք չեմ ներկայացրել, բացատրեմ ինչու։ Յուրաքանչյուրը իր տեսանկյունից է ընկալում երգը։ Երբ հեղինակը սկսում է ներկայացնել այդ նախապատմությունը, նրանց մեջ, նրանց սրտում արժեզարկվում է մի տեսակ այն տեսանկյունը, որ իրենք իրենց մեջ ստեղծել էին։ Ես չեմ պատմի որևէ նախապատմություն։ Շնորհակալություն, չեք պատմի, բայց կարծում եմ հեռուստադիտողները կուզեն լսեն փոքրիկ հատված ծաղիկներ ստեղծագործությունից, բոլորը կատարեցինք, կխնդրենք նաև ձեզ։ Արտակ ջան, եթե հիշում եք, ես նշեցի, ես երգիչ երբևէ չեմ եղել, սա մեկ։ Հիմա իմ երգերն առանց մեղեդու ավելի լավ է որպես պոեզիա ընթերցվեն։ Խնդրենք, սիրով։ Իսկ որպես երգ, համեցեք, խնդրեմ, մենահամերգիս ապացուցեմ բոլորին, որ ես նաև երգել գիտեմ կենթանի երաժշտությամբ։ Դուք ապացուցելու խնդիր չունեք, պարոն Աբրամյան, շատ հարենք պարոն Աբրամյանին։ Շնորհակալություն, և հիմա սիրով ուզում եմ տաղավար հրավիրել Լիլիթ Պիպոյանին, երգչուհու, երգահանին, ով գտնվում է այսօր Ազատ գործու տաղավարում, նրանից նույնպես լսելու կարծիքը և նրա դիտարկումը։ Լիլիթ Պիպոյան, հրավիրենք Ազատ գործու տաղավար։ Բարի երեկո, Տիկին Պիպոյան, ուրախ ենք տեսնել Ազատ գոտու տաղավարում, այսօր խոսում ենք քաղաքային երաժշտության մասին, քննարկումը արդեն կարծես թե սկսվել է և ձեր դիտարկումն այս առիթով։ Քաղաքային երաժշտությունը, չգիտեմ ինչ է նկատի ունեք, եթե քաղաքային ֆոլկլորը նկատի ունեք, դա այն երգերն են, որոնք երգվել են քաղաքներում, շատ պարզ է, քաղաքներում հենց, և ժամանակակից քաղաքներում, և միջնադարյան քաղաքներում հայկական։ Լավ, իսկ այսօրվա երաժշտությունը ինչ ազդեցություն է կրում արևելյան այդ երաժշտության մոտիվներն է իր վրա, այսինքն ամբողջ աշխարհում, թե մշակ պարարվեստի առումով, թե բալետը, պարարվեստի բոլոր ճյուղերը, հա, նույնիսկ երգարվեստի բոլոր ճյուղերը, ինչ որ ազդեցություն կրում են արևելյան և արևմտյան, այսօր հայկական երաժշտությունը, որ ստեղծվում է, ինչ ազդեցության հիմքի վրա է ստեղծվում։ Ես վերադառնամ նախորդին, ուրեմն քաղաքային ասելով նկատի ունենք թեմաները, այսինքն թեմաները քաղաքի հետ, քաղաքային կյանքի, քաղաքացու կյանքի հետ կապված թեմաներն են, որոնք քաղաքային ֆոլկլորի հիմքում են ընկած։ Հիմա, եթե անդրադառնում ենք արևելք, արևմուտքը, պարադիգմին, այդ խնդրին, որը մենք մշտապես սիրում ենք քննարկել, դա ես կարծում եմ քաղաքայինի հասկացողության հետ կապ չունի, որտեղ քաղաքային երգը կարող է լինել արևելյան ազդեցության տակ, կարող է լինել արևմտյան ազդեցության տակ, կարող է փորձել չլինել որևէ ազդեցության տակ։ Հիմա, եթե մենք խոսում ենք սրա մասին արդեն, ես կարծում եմ, որ ոչ մեկի համար գաղտնիք չի, որ մենք երկուսն էլ, երկու ազդեցություններն էլ կրում ենք ու փորձում ենք, չգիտես ինչի, մի շերտը հասարակության անդադ փորձում է ազատվել արևելքից, մյուս շերտը, ուրեմն, հավատարմորեն կարճացել արևելքից, ես կարծում եմ, որ խնդիրը դրանում չի, իրականում, եթե մենք նայենք պատմությանը մեր և նայենք մյուս արվեստների մեջ դրսևորումներին, հատկապես ճարտարապետությանը, օրինակ, եթե վերցնենք օրինակ Անիի Սքանչելի ճարտարապետությանը, մենք կտեսնենք, որ այնտեղ կան օրինակ Սելջուկյան արվեստի նմուշ ազդեցություն, որը հայկականի հետ ձուլվելու ֆանտաստիկ գեղեցկության շշմելու որակ է տվել, արտակարգ ու շատ հայկական, բայց պարզորոշ կարող ես տեսնել արևելքը այնտեղ, օրինակ ասենք ծագրությունների մեջ, նույնը և երաժշտության մեջ կարող ենել։ Ինձ թվում է, որ մեր վեճը այս տևական ոչ թե վերաբերում է արևելքի, արևմուտքի պայքարին, որովհետև ես իրականում
կարծում եմ, որ արևելքը կարող է նույնքան գեղեցիկ լինել, ինչքան եւ արևմուտքը նկատի ունենալով։ Հիմա ես, այո, ես ասեմ։ Դա ոչ թե մեր այսօրվա, այլ այս տևական, որ մենք արդեն վաղուց եթերներում վարում ենք, վերաբերում է դա գրեհկության ներկայությանը եւ արվեստում եւ ապրելավոճում, որքանով է դրա տոկոսը մեծ, ինչքանով է այն ագրեսիվ։ Դրա մասին է խոսքը, գրեհկության մասին է, ոչ թե արևելքի։ Արևելքը ինքը, ոնց կարելի է ասենք, ասել, որ դա վատ բան է, կամ արևելան արվեստը, ոնց կարելի է դա անտեսել, սքանչելի։ Դուք բոլորդ կատարեցիք դասական հրաշալի կատարողները, կավելին, ասենք, միջազգային հանրապետական մրցույթների դափնեկիր, ջազ հրաշալի երգչուհի Լիլիթ Պիպոյանին ներկայացնելու կարիք չկա, պարոն Աբրահամյանին նույնպես, ինչու է քիչ այդ դեպքում եթերում։ Ինչու է ավելի շատ։ Մենք ձեզ պետք է հարցնենք։ Ինձ իհարկե պատասխանը դու որպես ներկայացուցիչ։ Լավ, ինչու դուք չեք բոյկոտում մաքրեք եթերը, կամ, չգիտեմ, ավելի լավ ճաշակով երաժշտություն, թե վատը ավելի շուտ են գալու։ Կարող եմ ասել։ Իհարկե։ Գիտեք, երբ որ մարդ շատ զբաղված է իր ինչ-որ համերգներով կամ իր գործունեությամբ, որ նպատակասլաց անում է ինչ-որ բան եւ գիտակցում, որ դա է իրենը եւ դա է ճիշտը եւ փորձում է դա առաջ տանել, պատկերացրեք, ես բավականին հաճախ առիթներ եմ ունեցել տեսահոլովակներ ունենալու կամ փոքրինչ շեղվելու էստրադային դասականի մեջ եւ ինչ կարծում ձեր ներողություն, որ ընդհատում եմ, հիշեք, որ չմոռանաք, ձեր այդ ոճը, որ երգի եք, դա պահանջարկ ունենար այսօր։ Ես վստահ եմ, որ կունենար, որովհետև ես չեմ սիրում, երբ որ մարդիկ ասում են, դե սա է պահանջարկը, սա է ժողովուրդը պահանջում, ոչ, երբեք դա չի պահանջարկը, լիքը մարդիկ չեն հասկանում երաժշտությունից եւ ինչ մատուցես դա կընդունեն։ Պարզապես այսօր շատ են մատուցվում այդ, հասկանում եք, ես դեմ չեմ ոչ ռաբիզին, ոչ արևելյան որևէ բաներին, բոլորովին դեմ չեմ, բայց այսօր ցավոք սրտի մենք մոռացել ենք եւ խառնել ենք ամեն ինչի տեղը։ Ամեն ինչ ունի իր տեղը։ Դուք ապագա ամուսիններով շատ բան եք փոխելու, վստահ եմ, ծափարենք Հասմիկին եւ Փողոսին, ու վստահ եմ, որ ամեն ինչ շատ լավ է լինելու։ Փողոս, միջին վիճակագրական հերոստատիտողը, որպեսզի հասկանա, կարող ենք մի ստեղծագործություն կատարել, որը ունենա եւ արևելյան մոտիվներ եւ որից հետո արդեն նույն ստեղծագործությունը արևմտյան մոտիվներով։ Բարթեր, այսինքն հայկական ովևէ երգ, որը արևելյան, գիտեք ինչա հարցը այստեղ։ Ես դրա գողմնակիցն եմ, եթե մենք ունենք Երևանի սիրուն աղջիկ, որը կրվել է կատարյալ ոճով, նրան արևելյան ոչ մի ոչ մտցնել պետք չի, մեր երկրորդ խնդիրը սրա մեջ է, մենք ինչ-որ… Իսկ ջազային դարձնել? Միջազային մի գուցե… Ինքը արդեն էյթյամբ ունի, որտեղ Արնո Բաբաջանյանի գործա, դա ինքը քաղաքային երգի էստրադային դասական կարաս նմուշ ցույց տալ այդ երգը, բայց այսօր մեր խնդիրը դրա մեջ է, որ մենք եղածը աղավաղում ենք նորովի անվան տակ։ Լավ, ես կարևոր չմոռանանք, որպեսզի հերոստատիտողը հասկանա վերջապես որն է արևելյանը եւ որն է արևմտյանը, կարող ենք մի ստեղծագործություն այն մակ կամ հասնել։ Ես ինձ ստեղծագործություն չեմ կարողանում, որը հնարավոր է եւ արևելյան մոտ։ Եթե նշենք, ես մենք չենք կարող դա ցույց տալ օրինակով, մենք կարող ենք դասական տարբերակով։ Որը Երևանի սիրուն աղջիկի աղջիկ այդ ստեղծագործությունը շատ տարբեր տեսակներով հնչում է։ Կարող ենք վերջապես դեզանից լսել դասական տարբերակը որն է։ Երևանի սիրուն աղջիկա ստեղծագործությունը։ Ծափարենք, վերջապես լսում ենք Փողոս Եղիազարի կատարմամբ Երևանի սիրուն աղջիկա դասական մաքուր անաղար տեսակը, խնդրեմ։ Երևանի սիրուն աղջիկ, ունկերդ կամար, հաստատ գիտեմ, որ ծնվել ես միայն ինձ համար, ինձպես անուշիկ ջահելի արուն ես, Երևանի սիրուն աղջիկ, էլ ինչ տարդուն ես։ Ռոմանտիկ էր, շատ մանավանդ, որ ապագա կինը հենց այստեղ էր, շատ ուզիչ էր, ես կարծում եմ, որ այս ստեղծագործությունը շատ ավելի սրտով կատարեց, հիմա այս ստեղծագործությունը կարող ենք ջազային փորձել մատուցել հիմա։ Ես փորձեմ, քանի որ ասում եք, ուղղակի այսպիսի մի խնդիր կա։ Լին սիրելով ջազ, հա, եւ միշտ ինձ ասում են ջազային երգչի, առասարակ լավ է, երբ ցանկացած ստեղծագործություն երգում ես իր ոճում, ինչու որ գրված է, հա, Կոմիտասը վերցնել եւ երջանկության արդյունքները, երբ կատարեցիք ջազային ոճը։ Փոփոխություն կրեց, բայց ես դա չեմ երգում։ Հիմա շատ հետաքրքիր կլինի սա լսել ջազային
այդ մոտիվը։ Կլինի, բայց ամեն դեպքում ճիշտ է, երբ ամեն երկ, ամեն ստեղծագործություն ունի իր ոճը։ Ծափարենք Էմմա Ասաջյանին եւ տեսնենք այս դեպքում ինչ է ստացվելու։ Երևանի սիրուն աղջիկ, ունքերդ կամար, հաստատ գիտեմ, որ ծնվել ես միայն ինձ համար։ Այսքան շնորհակալություն։ Այսպես ես դեմ եմ, այսպես չի կարելի անել։ Դա միանշանակ։ Չէ, բայց վերջում գլխավորը դեմ եմ Ասաջյան, այսպես չի կարելի անել։ Կան միլիոնավոր ջազային ստանդարտներ, որ կարելի երգել այդ ջազային ոճում։ Կոմիտեսը պետք է երգել այնպես ինչպես գրված է, դասական ստանդարտը չպետք չի միքսել այդ ամենը։ Մենք ունենք Խաչատուր Ավետիսյան, որը բազմաբովանթակ էյուտիամբ ստեղծել է այդ մարդը, և կա այդ հնչյունների մեջ նաև ջազ։ Օրինակ հիմա ինքը Երևանի ջուրի մասին մի հատ երգ ունի, որ շատ հիասքանչ չի երգա, չի հնչում եթերով, չկա այդ երգը։ Որ երգն է։ Լավ է, չէ, աննո ասեցի մեղեդին մորած։ Դե դրա համար չի հնչում, փողոս։ Չեն։ Այս աշխարհում աղբյուրներ կան ու ջրեր կան շատ, բայց ուրիշ է իմ Երևան ջուրը քաղցրամ, նա ձերունին կյանք է դալիս ման ու գինտի ձախ, չէ ուրիշ է շատ անուշ է ջուրըդ Երևան, նա ձերունին կյանք է դալիս ման ու գինտի ձախ, չէ ուրիշ է շատ անուշ է ջուրըդ Երևան։ Ծափարենք Փողոսին այսօր եթերը շատանի երաժշտական ու գեղեցիկ դարձնելու համար։ Իսկ չեք որոշել այդ երգի հիման վրա ակարակը դուք ձայնագրվեք, որպես հեռուստատեսությամբ այդ բացը կա և լինի եթերում։ Ես այդպիսի մի փորձ սկսել եմ, բայց գիսատ եմ թողել, դա իմ թերությունն է, ճիշտ ասած, որ գիսատ եմ թողել։ Այ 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 այ, եկանք հասանք բուն տեղին։ Տիկին Պիպոյան, գուցե հենց ասպարեզի մարդկանց թերությունն է նաև եւ բացն է։ Ոչ, ոչ, ես չէի այս։ Անցան իմ թերությունը, դա որ գիսատ թողեցի։ Ահա։ Սկսեցի այդպես։ Մենք մեր գործը անում ենք մեր տեղում, իսկ եթե հրավիրելը արդեն ուզում չեմ ուզում կրկնվել, բայց ձեր գործն է։ Շնորհակալություն ծափարենք նախ մեր հյուրերին։ Եվ պարոն Աբրամյան, կարծեմ ինչ-որ բան կունենաք ավելացնելու, խնդրեմ։ Ահա, իհարկե, անպայման։ Քիչ առաջ դուք որ հարցրեցիք, պահանջարկը միգուցե չկա, եւ դրանով իսկ պատասխանեցիք ձեր հարցին դուք ինքներդ։ Այ բոլորը այդպեսի հարց են տալիս։ Մի անգամ էլ ինձ այդպեսի հարց տվեցին եթերից։ Ինչ եք կարծում, սա կոմերցիոն երգ է, կապույտ կապուտակի ժամանակ։ Ես պատասխանեցի, որ եթե դու ստեղծել գիտես, ստեղծում ես արժեք, դու չես մտածում կոմերցիայի մասին։ Ժամանակը ինքը կապացուցի դա։ Դուք կարծում եք ինչ է, մենք այս ամբողջ տարիների ընթացքում չենք ցանկացել որևէ մի կերպ մեր երգը հասցնել, բայց ինչի ենք 36 տարի ես բեմահարթակին եմ, ինչի եմ այդ երգերը ստեղծել, որ չպիտի կարողանամ ներկայացնել։ Հեռուստատեսություններին պետք է այդ հարցը դիմել, բոլոր նրանց, ովքեր որ կարգավորում են այդ խնդիրները։ Ես կարող եմ միայն մի բան ասել, որ մարդիկ փառք Աստծո այսօր ապացուցում են, որ այս երգն է մնայուն արժեք, իսկ երիտասարդներին էլ դահլիճում նստած մի քիչ հասկանում եմ, քանի որ արևելյան որևէ բան չհնչեց, չնայած ես հաստատ համոզված եմ, որ դուք մաքուր անաղարտ հայ երգը սիրում եք, այդպես է թե։ Գլխավորը համաձայնեցին։ Տիկին Պիպոյան, իսկ հետաքրի է, ձեր ձայնասկավառակերը, հա, այսինքն վաճառքում կան և վաճառվում են, այսինքն շահույթ կա ձայնասկավառակերի։ Իմ ձայնասկավառակները կան վաճառքում, շատ քիչ տեղերում, ես եմ ուղակի շատ քիչ տեղեր դրել, մի երկու տեղ դրել, շահույթի մասին ծաղելի է խոսել, ինչին ինչ-որ բան է, որ այսինքն չի էլ փակում իմ ծախսերը, բայց ես ուզում եմ ուրիշ բան ասել, եթե կարելի է, եթե մենք հիմա խոսում ենք այդ արևել կարևմուտքի, ընդհանրապես այս խնդիրների պահանջարկ առաջարկի մասին, ես իհարկե վստահ եմ, որ առաջարկն է ստեղծում պահանջարկ, ոչ թե հակառակը, բայց եթե խորքը նայենք, խնդրի խորքը եթե փորձենք նայել, ինչու ենք մենք այսօր, ինչու է մեր հանրությունը սիրում արևելյան երաժշտություն, ես իմ դիտարկում հետևյալն է, որ արևելյան երաժշտությունը զվարճալիքի երաժշտությունն ենք մենք հատկապես արևելյանի, օրինակը սուֆիական ասենք թե կամ մեդիտացիոն երաժշտությունը չի հնչում, չէ՞, մեր փողոցներում զվարճալիքի չէ երաժշտությունը, արևելյան զվարճալիքի երաժշտությունը շատ կապված է, շատ իմաստով կապված է հատկապես այդ պորտապարի կանանց պարի, կանանց չեմ ուզում կոպիտ հնչի, բայց ուրիշ բառ չեմ կարողանում հիշել, այդ վաճառքի, այդ հարճային, այդ
դրամադրությունն է հաստատում, իսկ այդ դրամադրությունը ինչու է մեր մեջ տարածում ստացել, որովհետև ես ամեն ինչը կապնում տնտեսական վիճակի հետ, գիտեք, իրական, եթե երիտասարդները զբաղված չեն աշխատանքով, իրենք նպատակները, իրենց խնդիրները լուծելով չեն զբաղված, այլ շատ ունեն, ահավոր շատ ունեն ազատ ժամանակ, այդ դրանից է գալիս դա, որ նրանք ասենք կանգնած են ամեն օր, ասենք դուրս ես գալի փողոցներում հարյուրավոր երիտասարդներ, չես հասկանում, ինչու աշխատանքի չեն, ինչի դասի չեն, իրենք կաֆեներում են կամ այդ զվարճալիքի կենտրոններում են, որտեղ պիտի հենց հենց այդ երաժշտությունը, այսինքն տրամաբանական է, այսինքն մեր իրավիճակից է գալիս այդ, որ զվարճալիքն է, գերիշխում ամենուր եւ էկրաններում եւ փողոցներում եւ ամենուր, ոչ թե աշխատանքը, այսինքն արժե համակարգի շեղում է տեղի ունեցել։ Այո, այո։ Լիլիթը հետ մենք հասակակիցներ ենք, եկեք հիշենք մեր ժամանակահատվածը, մեզանում եւս կային, չէ՞, թեթև ժանրի կատարումներ, շատ կային, հասարակության մեծ մասը ձգտում էր ավելի շատ դեպի արվեստ, ինչու, որովհետեւ պրոպագանդումը գնում էր այդ ուղությամբ։ Այսինքն մենք լսում ենք ժողովրդական, ազգագրական, չէ՞, դասական երաժշտություն եւ տարբեր։ Նույն այդ թվում նաեւ թեթև ժանրի երաժշտություն եւս կար։ Հասարակությունը ուղղակի նախապատրաստված էր դրան։ Ամեն ինչ իր տեղում պիտի լինի։ Այո, իսկ այդ ժամանակահատվածը, որ բաց թողնուեց այս ամեն ինչը, պատկերը խնդրեմ։ Շնորհակալություն, եւ հիմա դիմում ենք մեր շատ հարգելի հանդիսատեսին, հատուկ այսօր երիտասարդներ են այստեղ հավաքված, կուզենք դրանցից լսել, այսօր ինչ եք դուք լսում։ Բարի երեկո, այնուամենայնիվ ձեր հեռախոսի մեջ ի՞նչ երգեր կան։ Ճիշտ ասած, տարբեր ոճերի երգեր ունեմ հեռախոսիս մեջ, լսում եմ տարբեր ոճեր ու ամեն մեկը ոնց որ իմ կյանքում տեղ ունի, բոլորն է հասկանում եմ։ Կոնկրետ օրինակներ։ Կոնկրետ օրինակ, նույն դասական երաժշտությունը շատ հարգում եւ սիրում եմ, փոփ, ռոք, ջազային կատարումները։ Ում կոնկրետ անուններ կարող ենք ասել։ Դե Ջո Կոքեր կամ Ջեյմս Բլանտ, ավելի անգլական ճաշակով լսարան ունենք այսօր, ծափարենք իրականում ոչ մեկ ռաշի։ Հայ կատարողներից ում եք լսում, այսպես հարցը ձևակերպենք, փոխանցեք բարձրախոսը, ում եք լսում հայ կատարողներ։ Ես հիմնականում լսում եմ Արթուր Մեսչյան եւ գերմանացի հայտնի դաշնակար Ջոն Շմիթի ստեղծագործությունը։ Ֆանտաստիկ ճաշակով լսարան։ Իհարկե հարցս իմ ասածը մեր լսարանին չի վերաբերում, բայց այսպեսի մի բան կա, չէ՞, որ երբ տանը սերիալ են նայում, սովորաբար այդ կոնֆլիկտը այդ ունեն, չէ՞, որ թաքցնում են բոլորը, որ սերիալը հենց մեկը մտնում է տուն, CNN-ն են միացնում շատ արագ, փոխում են։ Եթե կարելի է ես պարզապես մի բան ավելացնեմ, կարծում եմ լսում ենք բոլորս, անգամ ես, երբ որ շուր եմ տալիս, հա, հեռուստացումիացում եմ, ոնց է լինի, կամա թե ակամա, ես լսում եմ։ Իսկ խնդիրն ինչու՞մ է, հիմա շատ մոդայիկ է դարձել, բոլոր հեռուստաալիքներն ունեն ինչ-որ հաղորդում, կանչում են ինչ-որ մարդկանց, սկսում են քննադատել, հա, այս երկիչը շատ պատն է, այս տեսահոլովակը շատ պատն է, խայտառակությունը դեգրադացում է գնում, հաղորդումը վերջանում է, միանգամից ցույց են տալիս այդ տեսահոլովակը, այդ երկիչին ու անընդհատ։ Հետո մեկ շաբաթ հետո էլի այդ հաղորդումն է լինում, այդ մարդիկ գալիս են ասում են, այո, շատ վատ է խայտառակությունը, միանգամից հաղորդումից հետո էլի գնում է այդ տեսահոլովակները։ Այսինքն մենք ունենք այստեղ խնդիր, ոչ թե դուք ասում եք ինչու մենք ձեզ հաճախ չենք տեսնում, չէ՞, որովհետև նույն տարբեր եթերներ, երբ որ դու տեսնում ես, թե ովքեր են անընդհատ մշտական հյուրերը, որ արդեն դու ձանձրանում ես այդ նույն դեմքերից եւ նույն, որ գիտես, ոչ մի էական ինչ-որ արժեք չի ներկայացնում իրենց արվեստը, թող ներեն, ինձ աններ չեմ ուզում տալ, այդ ժամանակ դու ինքը դու ակամա թե ակամա հետ ես քաշվում, որովհետև դու հասկանում ես, որ ասենք այսօր երկիչ լինելը առանձնապես ինչ-որ մեծ էական բան չի, որովհետև ամեն երկրորդն ասում է ես երկիչ եմ։ Եթե առաջ դա հպարտություն էր, առաջ դու անցնում էիր շատ կարևոր, շատ երկար ճանապարհ, երկար դպրոց, որպեսզի արժանանայիր այդ տիտղոսին, կոչմանը, դու այսօր պարզապես պահեր են լինում, երբ որ լռում ես, որ դու ես երկիչ, որովհետև դու այստեղ պետք է արդեն բացատրես, թե ինչ երկիչ ես եւ այլ եւ այլ։ Հասկանում եք, այստեղ մեր մոտ ավելի շատ ոչ թե անհատները պետք է ինչ-որ բաներ փորձեն փոխել, սա գլոբալ ինչ-որ
հիմքային փոփոխության կարիք ունեցող խնդիր է, որովհետև եթե ամեն վարքյան դու բացում ես, ես չգիտեմ, ասենք իմ ապագա երեխաներին, ինչ պիտի անեմ, ոնց պիտի հեռու պահեմ այդ ամենից։ Եթե դուք շատ ակտիվ լինեք, տեսալովակներ ունենաք, հեռու։ Ես դες անկեղծ ասեմ, ես չեմ կարող շատ ակտիվ լինել, որովհետև ես չունեմ բավականաչափ ֆինանսներ դրա համար։ Այսինքն ես իմ ամեն մի երկը չեմ երկում 500 կամ 1000-1500 դոլարով, որպեսզի ես կարողանամ մի տեսահոլովակ կամ 2-3 երկ երկելով մի սկավառականը։ Թե բացասնեք պահանջարկը մեծ է դրա համար։ Պահանջարկը, գիտեք, ոնց է, դասական երաժշտության պահանջարկը երբեք էլ գլոբալ մեծ չի եղել։ Բայց կան մարդիկ, որոնց դրանց ծարավն ունեն, ու կան այնքան սերունդ, որոնց մեջ կան լիքը երեխաներ, որոնց մատուցես, քանի որ նրանք չգիտեն, որն է սա, որն է սա, որն է սա։ Եթե դու ճիշտ երաժշտություն մատուցես, ճիշտ արվեստը հնարավոր չէ ճիշտ տեղ չհասնի, հասկանու՞մ եք։ Շնորհակալություն, ես մի առաջարկում եմ դիտել մի ռեպորտաժ, որից հետո կվերադառնանք եւ կամփոփենք հաղորդում։ Ուշադրություն էկրանին։ Քաղաքային երաժշտությունը ունի մի քանի բացատրություններ ու սահմանումներ։ Քաղաքային երաժշտությունը հեղինակի կողմից գրված ստեղծագործությունն է, որը ավելի հեշտ ու մոտ է մարդկանց սրտին ու հոգուն։ Հայկական մաքուր քաղաքային երաժշտություն ունի բազում օրինակներ։ Դրանք գրագետ են զերծ ավելորդ խաղերից։ Հայ երաժշտական ֆոլկլորիստիկայի մեջ Կոմիտասի ավանդը մեծ է։ Կոմիտասը թողել է ազգագրական բազմահարուստ ժառանգություն։ Նրա մեծականակ հայ ժողովրդական, մասնավորապես գյուղական ստեղծագործությունը ներկայացված է իր ժանրային ու թեմատիկ ամբողջությամբ, երաժշտական կերպարների բազմազանությամբ ու հարստությամբ։ Դրանցում Կոմիտասը ցայտուն կերպով դրսևորել է հայ գյուղական երգի բարձր գեղարվեստականությունն ու վառ ինքնատիպությունը։ Շնորհակալություն, ես հասկանում եմ, սա մի թեմա է, որի մասին անվերջ կարելի է խոսել, քննարկել եւ շատերը կարծում են, որ դա անարդյունավետ է, բայց կոնկրետ եթե մի հաղորդման մեջ 3-4 լավ կատարողի անուն հնչում է, 100 հեռուստադիտող այդ կատարողին իմանա, ինտերնետով սերչ տա եւ գտնի ու լսի, կարծում եմ ինքը նպաստավոր կլինի այդ առումով։ Հիմա յուրաքանչյուրից այդ 1-2 բառով լավ ինչ անենք։ Տիկին Պիպոյան, սկսենք դեզանից։ Մշակութային քաղաքականությունը պետք է փոխվի։ Պետական մշակութային քաղաքականությունը պետք է փոխվի, պետք է մշակվի հովանավորչական ինստիտուտը։ Հատուկ կերպով պետք է դա մշակվի, որպեսզի մարդիկ շահագրգիր լինեն հովանավոր լինելու։ Պարոն Աբրահամյան, իսկական արվեստը միշտ էլ բոլոր ժամանակներում շատ բարդ է եղել եւ շատ քիչ, այսպես ոնց ասեմ, հասարակություն ասեմ, թե ժողովրդի զանգված ասեմ, հա, հավաքվել են իսկական արվեստի շուրջը, բայց իսկական արվեստագետները միշտ բարձրացրել են հասարակությանը, ոչ թե հակառակը, իջել են։ Շնորհակալություն։ Եվ հիմա վերջին հարցը քեզ, այսօր ջազ երգչուհիները պահանջարկ ունեն։ Օրինակ ես ամեն ամիս ունեմ ջազ նվա Հայաստանի պետական ջազ նվագախմբի հետ համերգներ, կա հանդիսատես, չնայած որ չի ցուցադրվում այս ամենը, ոչ ոք չգիտի դրա մասին, ինձ ճանաչում է միայն ելակ ստեղծագործությունով, որտեղ ցույց են տալիս միայն դա, բայց կա, հա, անպայման կա։ Երակից հետո ինչ որ մի բան կլինի։ Ձեր առաջին հարցը ինչ որ է, խնդիրը մի քիչ գլոբալ խնդիր է, միայն արվեստին կարծում չի վերաբերվում, հա, այդ մի քիչ անկիրթ չկրթված լինելուց է կարծում եմ այս ամեն ինչ այսպիսի քաոսը, ինչ գնում է ինձնից, հա, ես դասավանդում եմ Ալեքսանդր Սպենդերյանի անվան երաժշտական դպրոցում, ես փորձում եմ բալիկներին ճիշտ ուղու վրա, հա, տանել, որովհետև
այսպես մի քիչ կոպիտ միգուցե չի, բայց բալիկների ուղեղը մի քիչ խմոր է, հա, այն ինչ որ ցույց են տալիս արկղով, սալյավն է, ես իմ հեռավորությունը մեծ ցավ ունենա։ Դուք սովորեցնեք, հետո գնում են արկղ են նայում, էմա։ Այդ դեպքում չէ, բայց ամեն դեպքում ինչ որ բան ազդեցություն ազդում է, հա, ու դու ասում են չէ, բայց սա վատն է, այ մենք անենք սա։ Ես ինչքան կարող եմ, իմ տեղը անում եմ։ Շնորհակալություն, շատ ճիշտ մտածողություն եք։ Վերջում ցանկանում եմ, որ դուք երկուսով ինչ որ դուետով քաղաքային ինչ որ մի հատ երեսանելի վառ օրինակով, որպեսզի ամփոփենք ծրագիրը։ Ճիշտն ասած, ներողություն եմ խնդրում, բայց ես կուզենայի մեկ բան ավելացնել։ Շատ կարևոր է, երբ մարդիկ իմանան, ովքեր են իրենք անձամբ, ինչի համար են լույս աշխարհ եկել, շատ կարևոր է եւ շատ հազվադեպ մարդկանց է դա հաջողվում միջև կյանքի վերջել հասկանալ, թե իրենց առաքելությունը ինչու ներկայանում, բայց ես ուղղակի կխնդրեմ բոլորին եւ կոչ կանեմ, անեն այն, ինչ որ իրենց գործն է, թող երկ գրողը գրի երկը, երկիչը երկի երկը, դերասանը խաղա դերը, այսինքն մեր մոտ ամեն ինչ այսենց խառնի ճաղանջ վիճակում է ու դրա մեջ շատ դժվար է դուրս գալ ու հասկանալ ով ում տերն է։ Շնորհակալություն, որ պետք է լավատեսական նոտայով ավարտենք ձեր երկուսի փոփիկ ինչ որ դուետ գեղեցիկ ստեղծագործությամբ, լավ կլինի, որ ուրախ, որպեսզի հեռուստադիտողներն էլ ուրախ տրամադրությամբ հասկանան, որ ամեն ինչ շատ դեռ կորած չի եւ ամեն ինչ դեռ կվերականգնվի եւ Պողոսն ու Հասմիկն այս պահին մտածում են, թե ինչ ստեղծագործություն կատարեն ու տեսնենք, թե ինչով ենք այսօր ավարտելու ծրագիրը։ Նրանք ժպտացին, հա ոչինչ, եկան ընդհանուր եզրակացության ծափարենք Հասմիկին եւ Պողոսին եւ Քարից թրավ երկու գակավ, դրան սրդիս վես, աղթույն յար, աղթույն լավ, որդև գտնեմ կես, արևի հետ դու գնացի, լուսնի հետ ահարի, դու չես գալիս ամեն օրս, դարձել է դարի, Սիրդես բացվել է վարդիվ ես, արի գանան արևիվ ես, ախովերն էլ չեն գտնում կես, արի արարի, վայլ էլ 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 աչկս արձում կան լծվել է, ախովերն էլ չեն գտնում կես, արի արարի, արի շուտ արի։ Բրավո, ես կարծում եմ, որ բացի այն, որ լավ ստեղծագործություն քաղաքային երաժշտություն ասված է, բացի այն, այդ էլ սիրահարված եք և քառակի ավելի լավ ստացվեց, ծափարենք մեր հյուրերին։ Առաջի անգամ եք երգում դուետով, հրաշալի է։ Երկու կողմերի շնորհակալություն, այս թեման անսպառ է, վստահ եղեք, որ այս թեման դեռ կբացենք եւ սիրով նորից ձեզ կհրավիրենք, որպեսզի ավելի լայն եւ հետաքրքիր զրույց կլինի, ինչպես ասում են, այսօր ստարտ։ Շնորհակալություն ուշադրության համար, առաջին հարիքի եթերում Ազատ Գոտիներ, առողջ եղեք։